Միշտ ես զգում էի, որ ասում էի, ախպեր, կարող է, ես զգում եմ, որ ասենք հաստատ ինձ իկիչս են, ես չեմ միշտ ինձ ոտով։ Դե միանիս կրակոսներ էր, միանիս մինամիոտներ խպոմ, բեսպիլոտիկներ գալ է, խպոմ անոթաչուները։ Ջերմուկի դիրքերից մեկում է Թշնամու արկից ոտքի շրջանում բեկորային վիրավորում ստացել 32-ամյա պայմանագրային զինծառայողը։ Չճոկեցի ինչ կատարվավ հետս, որ խպեց հետո շպրտեց, ոտս փորից տակ ընկա, դե կոտրված էլ, հետո որ հանինք այնը ծրին, ասի ախպեր, այդ ոտս կորցրել եմ, այն տեսա, որ կախ ընկած վրեսը։ Գևորգի վիրավորվելուց ժամեր անց ծառայակից ընկերները նահանջի հրաման են ստանում, ստիպված լքում իրենց պահած դիրքը։ Ցավալի լուրը տղան ստանում է հիվանդանոցի ճանապարհին։ Դիրքը մեր օջախն է, պահում ենք մեր տները, մեր երկիրը։ Կորստի հետ համակերպվելու ժամանակ չկա, Գևորգը որոշել է, պետք է ոտքի կանգնի, թուլանալու իրավունք չունի։ Սկզբից անշարժ վիճակ էր, կարելի ասել, ոչինչ չէի կարում ես ինքնուրույն անել։ Ասենք անգամ հացում բերում կերցնում են, չէի կարում հնեի, ասենք այս դիրքով չեմ կարացեն աստեմ դաժան։ Առաջի քայլը ամսի 9-ին 2 փայտով եմ քայլը, հետո ամսի 12-ին մի փայտը վեկալեցին, մնաց ես մի փայտը, մի քիչ դժվարությամբ աշխտեցի, 2 օր հետո փորձեցի, ասի տենամ կարամ առանց փայտ քայլը, ինձ ստիպեցի ու եղավ, ասենք կամքի ուժը սերիքումա, որ ինձ կայնացնեմ ոտի էլ։ Ապաքինվելուց հետո առաջին իսկ հնարավորության դեպքում Գևորգը վերադառնալու է ծառայության, հետ բերելու բաներ կան։ Ես շատ էի ասում, որ ինձ ամիսավա չանեն, կիսա թողած գործերը շատ է։ Թշնամու հետ կապված են։ Բացի այդ, դուստրերը ձմեր պապիկից խնդրանք ունեն, որը փոքրինչ ուշացած, բայց պիտի կատարվի։ Վալիկս ասենք միշտ ասում էր ձմեր պապից, ուզում եմ պապաս քայլելով գատում ու վիզեմ տանամ, որ քայլելով է թնտում։ Նարեկ Գևորգյան, Հայկ Կարապետյան, Մեդիա Հաբ։